Ողջունում եմ ձեզ, սիրելի հարազատներ, սիրելի հայրենակիցներ, բարեկամներ, ունկնդիրներ, որոնք ինձ ընկեր եւ բարեկամ չեն համարում։ Մի քանի օր առաջ, հունվարի 5-ին, Աստվածհայտնության եւ Քրիստոսի ծննդյան տոնի նախօրեին, ես առաջին տեսանյութ եմ զետեղել սոցիալական ցանցերում, որը նվիրված էր Հայաստանի Հանրապետության ներկայիս վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Տիրադավ անվանված 10 եպիսկոպոսների համատեղ ստորագրած հայտարարության քննությանը եւ փորձել եմ հենց առցանց եղանակով ընթերցել հայտարարությունը եւ ընթերցելիս հպանցիկ եւ ինչ որ իմաստով նաեւ մակերեսային կամ տարերային մեկնաբանություններ ընծայել հայտարարության մեջ արկա կետերին, պնդումներին, հավակնություններին եւ այլն։ Սակայն ակնհայտ է, որ արժե եւ մեծապես արժե ավելի հանգամանորեն անդրադառնալ մի շարք խնդիրների։ Եվ այս տեսագրության միջոցով ես կամենում եմ ձեզ հետ քննարկել եկեղեցի քաղաքականություն հասկացությունների փոխհարաբերության հարցը։ Արդյոք եկեղեցին իրավունք ունի զբաղվելու քաղաքականությամբ, եթե իրավունք ունի, ապա ինչպես, ինչ պայմաններում, ինչ պետական եւ եկեղեցական կարգավորումներով, որովհետև ի վերջո քաղաքականության մեջ մասնակից լինելը ենթադրում է կարգավորում եւ պետական օրենսդրության եւ դրա հիմքում ընկած սահմանադրության տեսանկյունից, բայց նաեւ եկեղեցու կանոնական իրավունքի տեսանկյունից, որը եկեղեցու ներքին եւ ինչպես համարվում է գոնե անուղղակի կերպով աստվածային ներշնչմամբ հաստատված ուրեմն կարգավորությունն է։ Եվ այսպես մեր հասարակության մեջ մեծապես տարածված է այն ըստ էության թյուր պատկերացումը, որ եկեղեցին որևէ պարագայում, որևէ դեպքում, որևէ իրավիճակում իրավասու չէ զբաղվել քաղաքականությամբ։ Ես կարող եմ համարձակորեն պնդել, որ նման կարծիքը, առավել եւս որպես անսխալական դրույթ ներկայացվող նման պնդումը հակասում է եւ Հայաստանի սահմանադրությանը, հակասում է եվրաստանդարտ պետական կառուցվածք ունեցող պետական կազմակերպման տրամաբանությանը, բայց հակասում է եկեղեցու կանոնական իրավունքին ընդհանրում, բայց հատկապես եւ նախ եւ առաջ ինչ որ իմաստով հակասում է պատմականության սկզբունքին։ Եվ մի պնդում, որը սկզբունքորեն եւ արմատապես հակասում է պատմականության սկզբունքին, պատմականության ուրեմն պատմական իրողությանը, այն մեծապես թերի է։ Սակայն միաժամանակ հասկանալի է, որ մենք պետք է քննենք, թե ինչ է նշանակում եկեղեցու մասնակցությունը քաղաքականության։ Եվ բնականաբար այստեղ պետք է լինեն որոշակի ոմանք կանվանեն սահմանափակումներ, ոմանք կանվանեն պատեհություններ, դա լավ բառ է, պատեհություններ։ Հիմա եկեք քննարկենք առհասարակ։ Ուրեմն սկսենք ամենացածր մակարդակից։ Եվ միանգամից դուրս գանք համընդհանուր դաշտից, գանք Հայաստանի Հանրապետության հայկականության հայոց իրողությունների դաշտ, որպեսզի ավելի անմիջական եւ տեղին լինի այս զրույցը։ Ավելորդաբար չտեսաբանենք։ Ուրեմն ակնհայտ է, որ Հայաստանում ծառայող, Հայաստանի Հանրապետության տարածքում ծառայող հայ հոգևորանների բացարձակ մեծամասնությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հիմա սահմանադրորեն Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի իրացնել իր քաղաքական նախապատվությունները։ Քաղաքական նախապատվությունների իրացման կարևորագույն եղանակներից մեկը համապետական, ինչու՞ չէ նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցությունն է։ Այստեղ կարծում եմ որևէ տարաձայնություն չի կարող լինել։
ոչ ոք չի կարող ասել, որ այսինչ քահանա, այսինչ եպիսկոպոս կամ ամենայն հայոց կաթողիկոս իրավունք չունեն քվեարկելու իրենց վստահություն վայելող ուժերի կամ քաղաքական անհատների օգտին։ Ինձ թվում է այստեղ վիճարկման որևէ տեղիք չունենք։ Իհարկե, եթե հոգևորականը, հատկապես եթե ճգնակենցաղ է, եթե վանքում է բնակվում, եթե կամենում է նվազագույնի հասցնել իր հարաբերությունները արտաքին աշխարհի հետ, ապա նման հոգևորականի պարագայում ներելի է նրա չմասնակցելը ընտրություններին, որովհետև մարդը չի կամենում որևէ կերպ շեղվել իր աղոթական, միայնակեցական կամ վանական ուրեմն կենցաղավարությունից։ Միանգամից, բայց պետք է մեծագույն ցավով արձանագրեմ, որպես հայ քրիստոնյա, որ այսօր այդպիսի վանքեր, ճգնակենցաղ վանականներ կամ չկան, կամ ինձ ծանոթ չեն, կամ անգամ եթե կան, մի քանի հոգի են եւ նրանց ընտրություններին մասնակցելը որևէ եղանակ, որևէ դեպքում չի փոխում։ Բայց մենք արձանագրեցինք, որ յուրաքանչյուր հոգևորական, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իրավունք ունի քվեարկելու իր կամեցած անձանց եւ կուսակցությունների օգտին։ Բացի դրանից, յուրաքանչյուր հոգևորական, որպես հայ մարդ, որպես համայնքի անդամ, որպես որոշակի գրագիտությամբ օժտված անձնավորություն, որին բոլոր դեպքերում հանձնված է որոշակի թվով հայ հավատացյալների հոգևոր խնամքը, իրավունք ունի նաև խոսելու եւ կիսվելու իր պատկերացումների մասին իր խոտի հետ, հայ սովորական աշխարհիկ քրիստոնյաների հետ։ Իհարկե, ոչ ոք չի կարող ներելի համարել պարտադրանքը, բայց եկեք անկեղծ լինենք, եկեք ընդունենք, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև համարյա մնացյալ երկրներում, եկեղեցին վաղուց ի վեր չունի ազդեցիկ վարչական, առավել ևս ուժային լծակներ իր նվիրապետական շարքերից դուրս հատկապես պարզ սովորական հավատացյալներին ինչ որ մի բան պարտադրելու։ Ավելին, եւ այստեղ ես պետք է ցավով արձանագրեմ, որ եկեղեցին բազմաթիվ հանգամանքների բերմամբ, մասամբ իրենից կախված, մասամբ իրենից անկախ, բազմաթիվ հանգամանքների բերմամբ, հատկապես Հայաստանում չունի այն մեծ հանրային ազդեցությունը, որը կարող է էապես կամ որևէ կերպ ազդել ընտրությունների ելքի վրա։ Ես ներողություն եմ խնդրում, որ ես ամենատակից եմ գալիս, այսպես ասած, դեր հոգևոր հարթությանը չեմ հասել։ Ես ավելին կարող եմ մեծապես պնդել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում որոշակի աղանդներ, մասնավորապես եւ առաջնահերթորեն կյանքի խոսք աղանդը իր բազմաթիվ ճյուղավորումներով անհամեմատ ավելի մեծ ազդեցություն է գործում ընտրությունների, քաղաքական, համապետական ընտրությունների ելքի վրա, քան եկեղեցու թվացial կամ իրական միջամտությունը քաղաքական գործընթացներին։ Այսինքն ես պարզապես պնդում եմ, որ կյանքի խոսքը կարող է առնվազն 100,000, իսկ որոշ հաշվարկներով եւ 2 եւ 250,000 ընտրողների ձայն ուղղորդել օրինակ գործող իշխանության օգտին քվեարկելու։ Ես սա մեծագույն ցավով եմ արձանագրում, բայց ակնհայտ է, որ ձայների քանակի ապահովման տեսանկյունից այսօր կյանքի խոսք աղանդի ձեռքի ունեցած լծակները էապես ավելի նշանակալից են, քան ամենայն հայոց կաթողիկոսի ձեռքին ունեցած, տեսականորեն ունեցած հնարավորությունները։ Ես կկամենայի իհարկե, որ այլ կերպ լիներ, բայց ցավով եմ դա արձանագրում։ Բայց մեկ բան հստակ է, եկեղեցին ոչ մեկ մակարդակի վրա որևէ վարչական եւ առավել եւս ուժային լծակ չուներ եւ չունի
հարյուրավոր, հազարավոր, առավել եւս տասնյակ եւ 100 հազարավոր մարդկանց բռնանալով իրենց գիտակցության վրա կրոնական շահագործման ճակերտների մեջ բնականաբար տակ դնելով մարդկանց նրանց ուղղորդել ուրեմն քաղաքական ընտրություններին։ Այդպես չի եղել եւ չի լինելու։ Շարունակենք։ Ուրեմն ասացի, որ այնուամենայնիվ յուրաքանչյուր հայ քրիստոնյա եւ յուրաքանչյուր հոգեվորական հայ քրիստոնյա իրավունք ունեն իրենց մտերիմների, իրենց հոտի հետ խոսել երկրին վերաբերող խնդիրներով, որովհետեւ եկեղեցին եւ հավատացյալները օդում չեն ապրում, այո, նրանց միտքը, գիտակցությունը, ձգտումը պետք է նախ եւ առաջ երկնային տիրույթում լինի, բայց քանի որ Քրիստոսն էլ Աստված լինելով մարմնացավ եւ մարդ եղավ եւ մարդկային կենցաղի բոլոր կենցաղավարության, ճիշտ բառն ասեմ, դժվարությունների եւ կրքերի միջով անմեղ եւ անարատ անցնելով ի վերջո ցույց տվեց, որ մարմնավոր մարդը, նյութական տիեզերքում երկրի վրա ապրող մարդը չի կարող լիովին անջատ լինել երկրավոր իրադարձություններից, ավելի երկրավոր իրադարձություններում նա պետք է ունենա այնպիսի դիրք, այնպիսի կեցվածք, որ ցույց տա մարդկանց, որ անգամ երկրի վրա հնարավոր է ապրել երկնավորաբար, եւ որ երկրի վրա մեր կառուցած հասարակությունը, մեր ապրած կյանքը երաշխիք է ուրեմն այն բանի, որ մենք եւ մեր օրինակով շատերը ուրեմն արժանանան երկնքի արքայությանը, գտնեն առաստված տանող ճշմարիտ ուղին։ Հետևաբար եւ 5 տակարանում, եւ նոր տակարանում, եւ եկեղեցու հայրերի ուսմունքում եւ առասարակ եկեղեցական պատմության բոլոր դարաշրջաններում մենք տեսնում ենք, որ եկեղեցին, չեմ ասում լիովին, չեմ ասում նախապատվաբար, բայց չափավոր տրամաբանված կերպով ջանում էր նաեւ բարելավել ուրեմն հասարակության վիճակ։ Իմիջիայլոց շատ կարևոր է դրանք որոշ ժամանակ անց մենք կանդրադառնանք։ Այսպիսով առանց պարտադրանքի քահանաները իրավունք ունեն խոսելու իրենց հոտի հետ երկրին սպառնացող վտանգների երկում արկա գործընթացների վերաբերյալ։ Հատկապես եթե այդ երկիրը գոյաբանորեն վտանգված է եւ կախված է մազից։ Իսկ այն, որ մենք նախացեղասպանական գոյաբանորեն մեծագույնս վտանգված վիճակում ենք, որ մենք կարող ենք կորցնել մեր պետականության մնացորդները ամեն, եթե չասեմ վայրկյան, ապա ամեն տարի, ինձ թվում է հակառակ բան պնդելը կատարյալ անգրագիտությունն է, բայց այն չի վերաբերում կրկին մեր պահի խոսակցության։ Ուրեմն այդ իրավունքը, սրծավ իրավունքը կիսվելու սեփական մտահոգություններով նույնպես արկա է եւ անվիճարկելի է, եթե բացակայում է բռնության հանգամանքը։ Իսկ բռնության հանգամանքը եկեղեցին չունի, չի գործադրում, ըստ էության նաեւ ոչ իսկ կամեցել է գործադրել նվիրապետական սահմաններից դուրս սովորական հավատացյալների նկատմամբ, սա նույնպես ըստ ամենայնի այնուամենայնիվ ակնհայտ է։ Եվ կրկնում եմ, եթե եկեղեցին պիտի կարողանա մի քանի հազար մարդ ուղղորդել դեպի ինչ-որ մի ընտրություն, ապա ներկա կառավարության եւ թուրք ցեղասպանական շահերը ուղղակիորեն սպասարկող կյանքի խոսք աղանդի ընտրական հնարավորությունները անգամներ ավելի մեծ են։ Եվ սա անվիճարկելի իրողություն է։ Ուստի եկեք սա եւս մի կողմ դնենք։ Քաղաքականությունը ունի բազմաթիվ մակարդակներ։ Ընթացիկ քաղաքական գործընթացներ, ժողովրդի սիրած եւ ճշգրիտ բառով գզվռտոց,
Ես ինչ իմանամ մանր մունր մրցակցություններ, վաղանցուկ ժամանակավոր եւ անսկզբունք դաշինքներ, քաղաքականության համար սա բնական է, բայց միաժամանակ բնական է, որ եկեղեցին որպես հաստատություն եւ հոգեվորականները որպես անհատներ այս մանր ընթացիկ քաղաքական կառուցվածային գզվրտոցի կամ մեղմ ասած գործընթացների մեջ մեծապես արժե որ չխառնվի, որտեվ սա իսկապես նախ եւ առաջ հոգեվորականի պատվից ցածր է դառնալ ընթացիկ քաղաքական գործընթացների մասնակից նաեւ ըստ էության նաեւ կանոնապես դա արգելված է. Այսինքն քահանան չի կարող կամ եպիսկոպոսը կամ կաթողիկոսը չեն կարող լինել քաղաքական կուսակցության ակտիվ անդամ, ընդհանրապես ցանկալի է որ առհասարակ անդամ չլինեն, բայց առնվազն ակտիվ կուսակցական գործունեությամբ անդամ հաստատ չպետք է լինեն. Եվ կարծում եմ, որ ըստ էության որ չափել երերուն լինի մեր այսօրվա կանոնական հիմքը ցավալիորեն, բայց նաև առնվազն կանոնապես խրախուսելի չէ, եթե չասեմ, որ կանոնական ընդհանուր տրամաբանությամբ պետք է որ կարելի ասել արգելված լինի. Ուրեմն այո, այստեղ ես միանգամայն համաձայն եմ, քահանաներն ու եպիսկոպոսները, առհասարակ հոգևորականները չպետք է լինեն քաղաքական կուսակցությունների անդամ, չպետք է զբաղվեն ընթացիկ մանր կուսակցական մանր ասելով ժամանակավոր եւ տեղայնական, ես անպայման մանր ասելով բացասական բան չեմ ընծայում, գործընթացների մասնակից, նրանք պետք է այս ամենից վեր լինեն, որտեղ իսկապես նրանց հոգևոր զավակները, նրանց հոգևոր խնամքին հանձնված ժողովուրդը կարող է կազմել ամենատարբեր կուսակցությունների կամ քաղաքական նախապատվությունների մաս անդամ լինեն, հետևաբար այո, հոգևորականը պիտի լինի վեր կուսակցական եւ վեր ընթացիկ քաղաքական. Սակայն քաղաքականությունը միայն կուսակցական փոխհարաբերությունները, պայքարը, մրցակցությունը, գզվրտոցը կամ համագործակցությունը չեն. Քաղաքականությունը շատ ավելի բարձր, համազգային եւ անհատական պարտավորությունն է յուրաքանչյուր անձի, յուրաքանչյուր քաղաքացու հայերի պարագայում նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող բոլոր համասփյուռքաբնակ հայերի պարտավորություն սրտցավ լինելու հայրենիքի նկատմամբ եւ ծառայելու հայրենիքին. Բնականաբար որ հայրենիքները ծաղկում են այն ժամանակ, երբ բարոյահոգեբանական վիճակը լավ է այդ հասարակությունում, երբ արժեհամակարգը ամուր է, երբ դրական երևույթները գնահատված են, բացասական եւ ստոր դրսևորումները մարդկային մեղսականության հնարավորինս սահմանափակված եւ կաշկանդված են. հնարավորինս եմ ասում, որտեվ հակառակ բան պնդելը կլինի անհեթեթություն, էլ դրա աստվածաբանական գնահատականը չտամ ավելորդ անգամ հերետիկոսություն բառը չօգտագործելու համար. Եվ իհարկե Հայաստանի պարագայում մենք կարելի է ցավալիորեն պնդել, որ գրեթե չունենք արժեքային քաղաքական ճամբարներ, մենք սովորաբար ունենք նույնակերպ արժեզուրկ քաղաքական դաշտը, անբարո եւ այդ անվանն իսկ ոչ արժանի, սակայն կան քաղաքական օրակարգեր, որոնք հիմնվում են արժեհամակարգի վրա. Օրինակ, եթե արկա է ձախական քաղաքական օրակարգ թույլատրելու եւ առանց սահմանափակման բոլորի համար հասանելի դարձնելու, ասենք մանկասպանությունը աբորտների տեսքով կամ, չգիտեմ, համասեռական ընտանիքների պաշտոնական գրանցումը, այդպիսի ճակերտավոր ընտանիքների կողմից երեխաների որդեգրման հնարավորությունը եւ այլն, բնականաբար
այդպիսի օրակարգ ունեցող քաղաքական ուժերի դեմ հանդես գալը ոչ միայն առանձին հոգևորականների, այլև ողջ եկեղեցու որպես հաստատության արդեն պարտականությունն է, ոչ միայն մարդկային տեսանկյունից, այլև աստվածային ուղիղ իրավունքով։ Պարզ է, չէ՞։ Այսինքն, եթե քաղաքական դաշտում մենք տեսնում ենք, ենթադրենք որոշ ճակերտների մեջ գերարդիական եւ որոշ առավել ավանդական դրսևորումներ, արժեհամակարգեր եւ դրանց պաշտպանող որչափ որ միանշանակ չի լինում ոչ մի բան, բայց առհասարակ պարզ է, որ ասենք եկեղեցին չի կարող իրավունք չունի, աստվածային իրավունք չունի չհորդորելու իր զավակներին դեմ քվեարկելու, ասենք ճակերտների մեջ գերարդիական, օրինակ ձախական օրակարգերին քվեն ընծայելու համար։ Եկեղեցին պարտավոր է հասարակությունում սնուցել, որչափել դժբախտաբար ռուսական քարոզչությունը պղծած լինի բացարձակորեն այս ընկալումը, բայց այսպես ասած ավանդական, դասական, բնական, մարդկային արժեքներին ի պաշտպանություն պիտի եկեղեցին միշտ հանդես գա եւ այս պարագայում եկեղեցին լիակատար իրավունք ունի նաեւ որպես հաստատություն ուղղորդելու իր հոգևոր զավակներին, որոնք նաեւ այս երկրի քաղաքացի են, որդեգրելու համապատասխան քաղաքական կեցվածք, բայց միմիայն հորդորելու եւ եթե որևէ մեկը կարող է վեր կենալ եւ ասեն, որ եկեղեցին իրավունք չունի հորդորելու իր զավակներին ընտրություն կատարել հիմնվելով արժեհամակարգի վրա, իր դավանած արժեհամակարգի վրա, ապա սա ես անցած անգամ բավական կոպիտ, բայց տեղին բառ եմ օգտագործել, հիմա զերծ կմնամ այդ բառն օգտագործելուց, բայց դա մեղմ ասած անհեթեթություն է։ Մեղմ ասած անհեթեթություն է։ Բացի դրանից եկեղեցին հենց ներկայիս սահմանադրությունում, որ այս տարի հավանաբար Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի պահանջով կփոփոխի, առայժմ մինչև սահմանադրական համարյան խուսափելի դժբախտ փոփոխություններն այս տարի ունի առանձին կարգավիճակ, որը նախ եւ առաջ արտացոլում է պատմականության սկզբունքը, որովհետև այո, այն երկար դարերի ընթացքում երբ չկար հայոց պետականություն եւ անգամ այն ժամանակ, երբ հայոց պետականությունը կար, բայց ոչ ողջ պատմական Հայաստանի տարածքում, ուրեմն եկեղեցին մեծագույն ազգապահպան եւ ազգասպասավոր, այսպես ասած, գործառույթ է ունեցել եւ պատմականորեն չափազանց կարևոր ազգային հաստատություն է, հնագույն մեծ հայքի ժամանակաշրջանից ի վեր անխափան գործող հաստատությունն է, որի առանձնահատուկ դերը բնականաբար պետք է ճանաչվի ոչ միայն անհատապես, այլև հայոց պետության սահմանադրական մակարդակի վրա։ Այստեղ հետաքրքիր նրբություններ կան, բայց եկեք բնականաբար այսօր նրանց մասին չխոսենք։ Եվ անխտիր բոլոր երկրներում եկեղեցիները, բողոքական հարանվանությունները, շրջանակները մշտապես իրենց պարտավորված են զգացել ունենալու եւ հորդորելու եւ սեփական կեցվածք արտահայտելու հասարակության կազմակերպման խնդիրների նկատմամբ։ Սա բոլոր հոգևոր կրոնական անվանենք հաստատությունների լիակատար իրավունքն է։ Այո, կրկնում եմ, հոգևորականը չպետք է լինի, հիմա ես մի բացառության մասին եւս կխոսեմ, չպետք է լինի կուսակցության անդամ եւ շարունակաբար որպես հիմնական գործառույթ զբաղվի քաղաքական դրսևորումներով, քաղաքական գործունեությամբ։ Այո, չպետք է լինի, բայց հոգևորականները ունեն արտահերթ ճգնաժամային միջամտության
բնական եւ աստվածային, եւ մարդկային, եւ սահմանադրական իրավունք։ Այսինքն, կրկնում եմ, երբ երկիրը գտնվում է գոյաբանական սոսկալի սպառնալիքի առջև, եւ երբ երկրի գործող իշխանությունը պարզապես սեփական գիտակից գործունեությամբ ոչնչացնում է հայոց պետականության հիմքերը, նախապատրաստելով Հայաստանի ֆիզիկական ոչնչացումը, իսկ սա այն է, ինչ Նիկոլ Փաշինյանն անում է առնվազն նոյեմբերի 9-ից ի վեր, ապա եկեղեցին, կրկնում եմ, ոչ միայն մարդկային, ոչ միայն պատմական, ոչ միայն ազգային, այլև աստվածային իրավունքով ոչ միայն կարող է, ոչ միայն իրավասու է, այլև պարտավոր է միջամտել։ Որովհետև եթե այս կառավարությունը 7 տարի է ներկայացնում հայ ժողովրդին, ապա հայոց եկեղեցին 4-րդ դարից ի վեր է ներկայացնում հայ ժողովրդին եւ պարզապես չի կարող անտարբեր դիտել, թե ինչպես բացարձակորեն ապիկար եւ ապաշնոր կառավարությունը հայտնվել է մի իրավիճակում, որի մեջ իր իշխանությունը եւ կյանքը փրկելու համար պետք է հլուղ նազանդ իրականացնի օտարի հրահանգավորումը, որը միտված է Հայաստանի Հանրապետության գոյությունը մոտակա 2 տասնամյակներում դադարեցնելու եւ հայերին վերջնականապես հայրենազրկելու բացահայտ քաղաքական թուրքական օրակարգի առջև։ Այսինքն ես կրկնում եմ, իհարկե Նիկոլ Փաշինյանի այս աղանդավորաբար եկեղեցին խորտակելու, ներքուստ բովանդակախեղելու, չգիտեմ, ջանքերը իհարկե իրեն չափազանց համահունչ են, որտեղ նա միշտ էլ գտնվել է նաև աղանդավորական պատկերացումների ազդեցության ներքո, կրկին հիշատակեմ կյանքի խոսք աղանդը, բայց այստեղ արկա է նաև արտաքին ուղիղ հրահանգավորում եւ այն չտեսնելը կատարյալ միամտության կամ գործակալ հանցակցության դրսևորում է եւ երրորդ տարբերակը տրված չէ պարզապես ուղակի գոյություն չունի, թող բոլոր ինձ ճանաչողները, որոնք փորձեն դրա այս ասացի դեմ ընդվզեն, թող ընդվզեն որ չափ կարող են, բայց ես պնդում եմ, որ դա հենց այդպես է եւ ոչ այլ կերպ։ Եվ դա ոչ միայն ես չեմ պնդում։ Ուրեմն այսպես, եկեք սահմանափակենք։ Եթե ազգը ծայրահեղ, գոյաբանական, սոսկալի, վերահաս, անմիջական վտանգի առջև է, հայ եկեղեցականը ոչ միայն որպես քաղաքացի, այլ հայոց եկեղեցին որպես ազգային եւ աստվածային հաստատություն ուղղակի աստվածային իրավունքով պարտավոր է միջամտել։ Եվ արտահերթ կերպով, այո, հայ եկեղեցականը արտահերթ կերպով, ժամանակավոր կերպով, որպես ակնհայտ կարիքի պահանջ կարող է խիստ ժամանակավորապես եւ շատ յուրահատկաբար, կրկնում եմ, չափազանց յուրահատկաբար եւ երիցս զգուշավորապես կարող է հանձնառնել մնալով հանդերձ գործող եկեղեցական, այո, կարող է նաեւ հանձնառնել քաղաքական կառավարման կարճ, բայց փրկագործական, այսպես ասած, շրջան։ Հիմա սա ասելով ես բոլորովին չեմ ուզում ասել, որ ես 100%-ով տեղին էի գնահատում Բագրատ Սրբազանի ոչ թե հայցը, Բագրատ Սրբազանի հայցը լիովին տեղին էր։ Բագրատ Սրբազանը, որին անձամբ եւ իմոտո եմ ճանաչում Միքայել Սրբազանի պես բացարիք ազգային նվիրման եւ բացարիք հայրենասիրության անկեղծ եւ վառ օրինակ է։
ես հասկանում եմ, որ ոմանց համար տհաճ բան եմ ասում, բայց ես Աստուծո առջև կարող եմ պարզերես լինել, որովհետև ես իմ անհատական շփումներում տեսել եմ իմ ավագ ընկերոջ եւ ավագ ճեմարանական ընկերոջ հայրենասիրության, այսպես ասած, անզուսպ եւ խորագույն դրսևորումները։ Իհարկե ես ցավում եմ, որ իր շրջապատը ցավոք սրտի համացեղասպան Ռուսաստանի հետ կապված այս կամ այն չափով բազմաթիվ գործիչներ ուներ եւ նա ցավոք սրտի չեմ ուզում հիմա խորանալ այդ հարցի մեջ, հարցեր եղան, որ ես չկարողացա մաս կազմել այդ շարժմանը, սկզբունքային ու քաղաքական հարցեր կային կապված Ռուսաստանի հետ եւ Ռուսաստանի դերի պաշտոնական եւ հրապարակման, ինչպես նաեւ մարտավարությունների հետ էական չէ, բայց Բագրատ Սրբազանին կարելի է քննադատել քաղաքական բնույթի սխալների մեջ, որ նա այսինչ բանը սխալ արեց, այնինչ բանը սխալ արեց, ինչպես որ Միքայել Սրբազանն է արել, եւ ես իրենից ավելի լավ չեմ անի։ Բայց այն, որ Բագրատ Սրբազանը որպես Հայաստանյաց եկեղեցու arczepiskopos աստվածային ոչ միայն իրավունք, արև ներքին պարտավորություն ուներ ջանալ, փրկել ազգն ու պետությունը այս կործանարար ցեղասպանական հայաջինջ քաղաքական ընթացքից, լավ, ապա այստեղ Բագրատ Սրբազանը լիովին մաքուր է, լիովին ճշմարիտ է, լիովին իրավասու է։ Եվ ես ուրախ եմ, որ նա թեպետ եւ ժամանակավոր անհաջողության հայտնվեց այս սոսկալի հայաջինջ վարչակազմը հեռացնելու, իշխանությունից հեռացնելու հարցում, բայց ես խորապես երախտագետ եմ նրան, որ իդեմս նրա հայոց եկեղեցին եւս մի անգամ ցույց տվեց, որ իր ծոցից կարող է դուրս բերել մի հիրավի արժանի հոգևորականի, որը պատրաստ է ընկնել քարկոծվելու եւ քաղաքականապես եւ ապօրինաբար քրեորեն հետապնդվելու տակ հանուն իր ազգը փրկելու նպատակի, որը նաեւ աստվածային նպատակն է, որովհետեւ եթե հայությունը խորտակվի, եթե հայոց պետականությունը փլուզվի, քրիստոնեությունը հաստատ դրանից չի շահելու եւ հայերի հոգիների փրկության սրբազան եւ առաջնային եկեղեցական առաքելությունը հաստատ Հայաստանի կործանումից գոնե թվապես կտուժի։ Սա այսքան։ Հիմա եկեք քննարկենք դրան զուգահեռ մի շատ կարևոր հարց։ Եզրաս Սրբազանը ԿԳԲ-ի գործակալ է կամ ՊԱԿ-ի գործակալ է եւ այլն եւ այլն։ Շատ հոգեբանորեն նաեւ տհաճ խնդիր է, բայց քանի որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը դա էլ սկսեց շահարկել, եկեք ուրեմն այնուամենայնիվ ներքին անկեղծություն ունենանք ասելու ամեն ինչ։ Եվ կարևոր բաներ, եւ հաճելի բաներ, նաեւ շատ-շատ տհաճ բաներ եւս։ Բայց ամենակարևորը հարկավոր է, որ յուրաքանչյուր քար նետողը նախ եւ առաջ ունենա ներքին խղճի խաղաղություն եւ ազնվություն, ներքին ազնվություն, առերեսվելու շատ հայտնի ճշմարտությունների հետ։ Եվ այսպես, մենք գիտենք, որ քրիստոնեության առաջին 3 դարերը հալածանքի զանգվածային մարտիրոսությունների, քրիստոնյաների զանգվածային նահատակությունների շրջան էր։ 2-3 դար քրիստոնյա լինելը նշանակում էր ծայրահեղ վտանգված լինել։
հաճախ քրիստոնյաները գիտակցաբար ըմբռնում էին, որ նրանց վերջը ուղակի տանջալից մահն է։ Էլ չեմ ասում հասարակության ծաղրանքը, հասարակության կողմից մերժումը եւ այլն։ Եվ այնուհետև եւ այնուամենայնիվ եկեղեցին անցավ այս դաժանագույն հալածանքների շրջանը եւ մարտիրոսների արյան վրա ծնվեցին նոր սերունդներ եւ եկեղեցին միմիայն ամրացավ։ Նաեւ պարբերաբար ներքուստ ուժգնորեն մակրագործվում էր, որովհետեւ ոչինչ այնչափ չի մակրագործում եկեղեցին, որքան արտաքին ամբարիշտների հալածանք։ Թող Նիկոլ Փաշինյանը այդքանը լսի։ Շարունակում ենք։ Սակայն եւ հիմա այստեղ ինչ որ իմաստով ես անգամ կդիմեմ ոչ այնքան པարզ ունկնդիրներին, որոնք որոշակի աստվածաբանական կամ մասնագիտական աստվածաբանական եւ եկեղեցաբանական գիտելիքներ ունեցող անձանց։ Եկեք այնուամենայնիվ բոլորս անկեղծորեն խոստովանենք, որ 4-րդ դարից ի վեր քրիստոնեության հետս հետե որպես պետական կրոն, այսինքն որպես գերակա պետական կրոն, տարածումը ունենալով հանդերձ բազմաթիվ բացասական կողմնակի զարգացումներ, այնուամենայնիվ մեծապես ոչ միայն օգտավետ էր քրիստոնեական տեսանկյունից, այլև աստվածային ողորմածությամբ եւ աստվածային նախախնամությամբ տեղի ունեցած բաներ։ Դժվար թե մեկը կարող է ասել, որ Կոստանդինոս կայսեր դարձի մեջ բացակայում է աստվածային նախախնամության հանգամանք։ Դժվար թե որևէ մեկը կարող է ասել, որ Տրդատ երրորդի դարձի եւ Հայաստանը քրիստոնեացնելու այս ամբողջ եղելությունը եղել է առանց կամ հակառակ աստվածային կամքի եւ ողորմած բարեհաճ նախախնամության։ Հազիվ թե ուղղակի կարելի ասել բացառում է, որովհետև ի վերջո աստվածային ողորմածությունը պահանջում էր, որ քրիստոնեությունը հնարավորինս հասանելի լինի շատ մարդկանց համար։ Հասկանալի է, որ երբ եկեղեցին դառնում է պետական կրոն, եկեղեցական նվիրապետությունը զգալի չափով, առնվազն զգալի չափով համալրվում է, օտար բառն օգտագործեմ, կարիերիստներով, հարմարվողականներով, պատեհապաշտներով։ Դա շատ ծանր, շատ տհաճ, շատ ցավալի գին է, որը եկեղեցին վճարում է։ Բայց մյուս կողմից դրա շնորհիվ եկեղեցին հասանելի է դառնում այնչափ ավելի լայն զանգվածների, որոնք հնարավորություն են ունենում սերնդեսերունդ տասնյակ սերունդներով ստանալու քրիստոնեական արժեհամակարգ, քրիստոնեական կենցաղավարության սկզբունքներ եւ ամենակարևորը եկեղեցու միջոցով շատ մեծ թվով մարդկանց հասանելի են դառնում եկեղեցական սուրբ խորհուրդները, որոնք մեծապես կարևոր են մարդու սրբագործման եւ ուրեմն աստվածային տեսությանն ու դրախտին եւ մեղքերի թողությանն արժանանալու համար։ Այո, կրկնում եմ, պատեհապաշտների, հարմարվողականների, կարիերիստների մուտքը պետական կրոն դարձած քրիստոնեական եկեղեցու նվիրապետություն անխուսափելի եւ բացասական հետևանք է, բայց դրա փոխարեն քրիստոնեությունը այնուամենայնիվ հասանելի եւ ընտանի դարձավ ահռելի զանգվածների, հնարավոր եղավ նրանց ավետարանականացնել, այսպես ասած։ Շարունակեմ, յուրաքանչյուր ոք, հատկապես հիմա եկեք խոսենք նախ եւ առաջ հոգեվորականներից, ապա նաև առանձնապես նվիրյալ պարզ աշխարհիկ հավատացյալների մասին։ Եկեք քննենք իրենց հանգամանքը։ Հասկանալի է, որ աշխարհիկ թագավորական
հիմա նաև ոչ թագավորական, բայց աշխարհիկ իշխանությունը միշտ մեծապես ձգտել է կառավարել եկեղեցին։ Եվ արևելքում գրեթե միշտ հաջողել է, եւ արևելյան եկեղեցիները ցավալի բան եմ ասում, բայց զգալի չափով, երբեմն գրեթե բացարձակ չափով պարզապես դառնում էին քաղաքական իշխանությունների խամաճիկ։ Ընթորում այստեղ պետք է ասեմ, որ այնուամենայնիվ ինչ որ իմաստով հայոց եկեղեցին աննշան մի փոքր ավելի հաջող կերպով կարողանում էր դիմադրել մի փոքր ընդամենը աշխարհիկ իշխանության ճնշումներին եւ աշխարհիկ իշխանությունների կողմից ապօրինաբար կառավարվելու ուրեմն ապօրինի հավակնություններին կամ ձգտումներին։ Արևմուտքը այս հարցում եղավ շատ ավելի հաջող։ Գնանք առաջ, բայց իհարկե բոլոր դեպքերում կար ներքին չափազանց հստակ գիտակցություն, որ եկեղեցին պետք է ամեն հնարավոր ջանք գործադրի լինելու ընթացիկ քաղաքական, անգամ օծյալ թագավորական իշխանությունից անկախ։ Ես հիմա չեմ խոսելու սիմֆոնիայի եւ այլ մասնագիտական խնդիրների մասին, դրանք մի կողմ դնենք։ Ընթորում այստեղ եւս մի կարևոր բան պետք է արձանագրեմ, որ ի տարբերություն արևելյան այլ պատրիարքների, հայոց կաթողիկոսները հաճախ, այդ թվում եւ կանոնադրորեն, ունեցել են ավելի լայն իշխանություն մյուս եպիսկոպոսների վրա, քան արևելյան պատրիարքական կառավարման այլ եկեղեցիները։ Մենք կարող ենք այստեղ եւս խոսել դրա բացասական եւ դրական կողմերի մասին, բայց հայ ժողովուրդը լինելով բզկտված ամենատարբեր տերությունների միջև նաեւ աշխարհագրորեն բզկտված հայրենիք, ել չեմ ասում սփյուռք, մի տեսակ պատմականորեն անխուսափելի էր, որ ամենայն հայոց կաթողիկոսը ձեռք բերի որոշակիորեն ավելի լայն կառավարչական իրավասություններ, քան արևելյան այլ պատրիարքները։ Թեպետև հաճախ ավելի կարևոր էր պատրիարքի անձնական կերպարն ու գործոնը, քան մնացած ամեն ինչը, որովհետև կարող ես ունենալ թույլ Հռոմի պապ կամ թույլ ամենայն հայոց կաթողիկոս եւ ուժեղ մի քանի եպիսկոպոս, որոնք իրենց ուզածն են անում, բայց ուրեմն քան հակառակը։ Օրինակ ենթադրենք այսօր Ռուսիո պատրիարքը պապից էլ ավելի միապետ է իր կառավարման մեջ, թեպետև կանոնադրորեն թվում է, որ նրա իրավասությունը եկեղեցական եւ իշխանությունը պետք է զգալիորեն սյունհոդոսական սկզբունքներով բան լինի, մեղմացված լինի կամ իրեն չպատկանի։ Լավ, ինչևէ, ասածս ինչն է։ Եկեղեցին յուրաքանչյուր պատմական ժամանակաշրջանում եւ յուրաքանչյուր ոք անհատապես պետք է կատարեր ընտրությունը։ Այսօր շատ հեշտ է եւ մի փոքր անարդար է խորհրդային շրջանի նվիրապետներին շպրտելու ուրեմն խորհրդային իշխանությունների հետ այս կամ այն չափով, այդ թվում եւ ԿԳԲ-ի գործակալ լինելով համագործակցելու մեղադրանք։ Յուրաքանչյուր ոք ուներ իր ճանապարհը։ Մարդիկ կային, որոնք բացարձակ սկզբունքայինությամբ մերժում էին, դատապարտում էին եւ քարոզ խոսելու ժամանակ ցույց էին տալիս խորհրդային իշխանության աստվածամարդ սատանայական դեմքը։ Բնականաբար այդպիսի հոգևորականներ գնդակահարվում էին, սրբանում էին եւ իրենց նահատակության եւ սրբության ճանապարհով դառնում էին հավատի վկա եւ այն սերմը, որից պիտի ծնվեին նվիրյալ քրիստոնյաների նոր սերունդներ։ Այո, կային հոգևորականներ, որոնք ուղղակի կատարելապես անսկզբունք դառնում էին եղկելի հպատակ խորհրդային իշխանությունների, մատնելով յուրայիններին իմահ,
հաճելի լինելու, ասենք խորհրդային բռնարար սատանայական իշխանություններին։ Եվ այդպիսիք բնականաբար պատմականորեն եւ եկեղեցաբանորեն արժանի են ամենասոսկալի եւ ամենասկզբունքային պարսամանքի։ Էլ չեմ ասում, որ նրանք արդեն կանգնել եւ արժանացել են Աստուծո արդար դատաստանին, որից միայն Աստվածն է տեղյակ։ Բայց մենք կարող ենք կրահել, թե ինչպիսին պիտի լինի Աստվածային դատաստանը։ Իսկապես սրբապղծաբար խորհրդային սատանայական իշխանություններին հպատակված, սիրով եւ նպատակով հպատակված եւ մյուս քրիստոնյա ծառայակից եղբայրներին մահվան եւ հալածանքների եւ մատնության դատապարտած եւ մատնած այդ մարդիկ։ Բայց մենք պետք է նաեւ միջանկյալ ճանապարհը եւս դիտարկենք։ Կային մարդիկ, որոնք կամ պատրաստ չէին նահատակության, կամ ասում էին, որ ավելի լավ ես կրեմ այս պարսավանքի, այս ամոթանքի խաչը, ակամա ինչ որ հարաբերություն հաստատելով գործող անաստված խորհրդային իշխանության հետ, դա մնացած բոլոր բռնարար իշխանություններին հավասարապես է վերաբերվում, այստեղ խորհրդայինը կրկին մեր տեղայնացման պատճառով է այդպես, դրա համար եմ խորհրդայինի մասին հատկապես խոսում։ Բայց պատրաստ չէին, ինչպես ասում եմ, նահատակության, այդ մարդիկ ասում էին, որ եկեք ավելի լավ է ես լիքը հարցերում գլուխս խոնարհեմ, լիքը հարցերում ենթարկվեմ, բայց գոնե մի քանի եկեղեցի երկրում բաց լինի։ Գոնե պարզ մարդիկ իրենց երեխաներին մկրտելու, իրենց հանգուցյալներին հուղարկավորելու, իրենց հոգու համար գոնե կյանքի մեջ մի քանի անգամ սուրբ հաղորդություն ստանալու հնարավորությունը բաց թողնեմ։ Ես Աստված չեմ եւ քավ լիցի, ես կարող եմ ասել, որ թերևս ավելի պատվաբեր էր նահատակության ճանապարհ։ Բայց եկեք ընդունենք, որ նաեւ այդպիսի մարդկանց գոյությունը եւս աստվածային ողորմածության թերևս եւ նախախնամության գոնե տարրեր եւս է պարունակում։ Հիմա եկեք անկեղծ լինենք, իսկապես էլի ամենայն խորությամբ եկեք անկեղծ լինենք։ Հասկանալի է, չէ՞, որ խորհրդային միությունում բոլոր ճեմարանականները երիցը զնված էին ՊԱԿ-ի կամ ԿԳԲ-ի կողմից։ Հասկանալի է, չէ՞, որ խորհրդային շրջանում ոչ ոք չէր կարող դառնալ եպիսկոպոս, եթե առայդ չկար հատուկ ծառայությունների եւ առասարակ կուսակցական մարմինների համաձայնությունը կամ հրահանգը։ Ասել, որ դա լավ է, ես չեմ կարող։ Բայց այսօր կանգնել որպես դատավոր եւ ասել ես դատապարտում եմ ձեզ, որ դուք համագործակցել եք այս կամ այն կերպ խորհրդային իշխանությունների հետ, ես նույնպես չեմ կարող։ Որովհետև դրա շնորհիվ այդ նույն Հայաստանում Վազգեն Վեհափարի օրոք գոնե մի 3-4 եկեղեցի կար բաց։ Գոնե առավել անվախ եւ հավատացյալ մարդիկ պարզ, գոնե նրանք հնարավորություն ունեին իրենց զավակներին մկրտելու, սուրբ հաղորդություն ստանալու, մեղքերի թողություն ստանալու, երբեմն քրիստոնեաբար հուղարկավորվելու։ Այն ժամանակ այլ կերպ հնարավոր չէր։ Ուղղակի հնարավոր չէր։ Կամ դու պիտի գնայիր նահատակության, ասենք Բրեժնևյան 80-ականների սկզբներին նահատակության փոխարեն քեզ կամ թույլ չէին տա, որ դու դառնաս հոգևորական, կամ կաքսորեին, կամ գլխիդ գործ կհարուցեին, կամ ստիպված երկիրը բաց կթողնեիր, կամ հոգեբուժարանում կհայտնվեիր, տարբերակները շատ էին։ Եկեք այսօր մենք դատավոր չկանգնենք խորհրդային շրջանում ակամա կամ կամավոր, դա արդեն միայն Աստված եւ արխիվները կիմանան, միայն Աստված եւ արխիվները, նախ եւ առաջ Աստված, ապա ինչ որ չափով արխիվները, եթե ոչնչացված չեն կամ Հայաստանից տարված չեն,
մեզ մեր առաջ կարող են բացել իրականությունը։ Երևի թե ես, թեև այսօր ինձ հեշտ է խոսել, երևի թե ես, բայց եկեք չասեմ, կարողա ես նույնպես ոչ մի համարձակություն չունենայի էլ։ Ես ինձ չեմ ուզում։ Իհարկե ինձ անձամբ ավելի պաշտելի է նահատակության ճանապարհը, լավ, այսպես ասեմ։ Բայց ես իրավունք չունեմ հախուռն կերպով անխտիր բոլորին, սկսած օրինակ հենց նույն Վազգեն Վեհապարից շռայլելու այն մեղադրանքը, որ նրանք ԿԳԲ-ի հետ եւ խորհրդային իշխանությունների հետ էին համագործակցում եւ այլն եւ այլն եւ այլն։ Ընդ խորհրդային միության ժամանակ խորհրդային իշխանության հետ համագործակցության թիվ 1 ճանապարհը ինչ որ թղթեր ստորագրելն էր։ Հիմա իրականում այստեղ ոչ թե ԿԳԲ գործակալ լինել չլինելու խնդիր կա, այլ իշխանական մարմինների հետ հատկապես ստորագրությամբ համագործակցելու խնդիր կա։ Օրինակ եկեք այսօր վերցնենք հենց մեր օրերը։ Լավ, հենց մեր օրերը, այս օրերը։ Գոյություն ունի երկրի իշխանություն, իդեմս Նիկոլ Փաշինյանի, նոյեմբերի 9 ստորագրած, Արցախը հանձնած եւ Հայաստանը գիտակցաբար զոհաբերող հանուն իշխանության պահպանման թուրքերին, սպասարկելով ռուս-թուրքական պայմանավորվածությունը Ռուսաստանի ազդեցության գոտուց Հայաստանը Ադրբեջանի եւ Թուրքիայի ազդեցության գոտուն փոխանցելու։ Հիմա նա իր իշխանությունն ու կյանքը փրկելու համար սպասարկում է այս օրակարգը։ Արտակնապես նա հրահանգավորված է, որ Հայաստանյաց եկեղեցին պետք է լիովին ենթակա լինի խաղաղության օրակարգին, այսինքն Թուրքիային եւ Ադրբեջանին, եւ դադարի իր ազգահավաք, ազգապահպան գործունեությունը ամենուր։ Առնվազն հայ եկեղեցին պետք է տրոհել եւ թուլացնել այն աստիճան, որ այդ եկեղեցու համազգային դերակատարումը հնարավորինս տկարանա, հնարավորինս չեզոքացվի։ Եվ այդ օրակարգին եկեղեցու բարեկարգման մեղմ ասած ծիծաղելի կոչերի ներքո մասնակցում են ձեզ հայտնի եպիսկոպոսները կամ նրանց դուդուկի տակ պարող, ոմանց համար մեծապես ցավում է մի 2-3 հոգու համար, ուրեմն քահանաները։ Հասկանալի է, որ այս եպիսկոպոսներից ոմանք կարող է պատահի 20 տարի վրեժխնդրության կամ ատելության զգացում ունեին կաթողիկոսի նկատմամբ, խոստովանելով հանդերձ, որ ներկայիս կաթողիկոսը կարողանում էր լինել հաճախ խիստ անարդար, խիստ կամայական եւ այլն եւ այլն։ Բայց դա տիրադավությունը չի արդարացնում բոլորովին։ Ինչպիսին էլ լինի կաթողիկոս։ Դա շատ հստակ է։ Բարոյական աստվածաբանությունում, հայրաբանությունում եւ ամեն ուր։ Դա հստակ չէ լութերական մտածողություն ունեցողների համար միայն։ Բայց ինչևէ, հիմա ով է պետության հետ համագործակցում, միասնական հայտարարություններ ստորագրում, ով։ Իսկ ով է հալածվում պետության կողմից, ում են ահաբեկում տարբեր կոմպրոմատներով, իրական կամ կեղծ, ով է ահաբեկում սովորական քահանաներին, ոստիկանությունը, գյուղապետերը, չգիտեմ 3-5 միլիոն դրամ են խոստանում, սպառնում են եւ այլն։ Ակնհայտ է, չէ՞։ Ուրեմն, եթե ոմանց համար մերժելի է, պարսավելի է Եզրաս եպիսկոպոսի, որի, այսպես ասած, երկրպագուն ես հաստատ չեմ առհասարակ, դեր ազգային պետական մակարդակի վրա լիքը ասելիք ունեմ Եզրաս Սրբազանի,
Բայց եթե Եզրած Սրբազանը վարդապետ դառնալու Աստված իրեն դատավոր հետո եպիսկոպոս դառնալու համար իր երիտասարդ ճեմարանական եւ հետ ճեմարանական տարիներին եւ ոչ միայն ինքը ինչ որ թղթեր ունի ստորագրած անգամ եթե ունի հիմա դա էական չի ենթադրենք ունի մի պահ ապա սա ինչով է տարբեր հիմա կասեք սա Հայաստանի Հանրապետության իշխանությունն է չէ սա Ադրբեջանի դրածո իշխանությունն է մեր գլխին մեզ ոչնչացնելու համար կրկնում եմ պիտի մարդը բացարձակ կույր լինի որ նման պարզագույն բացահայտ անվիճարկելի իրողությունը չտեսնի հիմա ինչ աստվածաբանական մի հատ սկզբունք կիրառեմ անհաղթահարելի անգիտություն այդպիսի մարդկանց համար լավ էական չէ Սա է հարցը։ Այո, մեծապես ցավալի է, մեծագույնս ցավալի է, որ Ռուսաստանում ծառայող հայ հոգևորականությունը ստիպված պետք է կամ կամավոր կերպով, բայց հույս ունեմ ստիպված պետք է որոշ գործողություններ անի, որոնք մեր Հայաստանաբնակ ներից համար կարող են մերժելի թվալ։ Բնականաբար, որ նույն Ուկրաինայում գործող հայ եկեղեցին պետք է կանգնի Ուկրաինայի պետության կողքին, կամա թե ակամա։ Այսինքն սա էլ Սփյուռքի ճակերտավոր պայմանական անեծքն է, երբ դու ունես կազմակերպված հաստատություններ քո երկրից դուրս, ապա ցավալիորեն, բայց բնականորեն ամեն տեղ նրանք որոշակի չեմ ուզում ասել անպայման վերահսկողության, բայց որոշակի վերահսկողության ներքո են։ Եվ սա այն դաժան տհաճ իրողությունն է, որի հետ մենք ուղղակի պետք է հաշտվենք։ Եվ մենք պետք է կարողանանք այնպիսի արդյունավետ ձևեր գտնենք, որ մեր հաստատությունները Սփյուռքում առավելապես ծառայեն Հայաստանի Հանրապետության եւ հայության շահերին, քան ստիպված լինեն հաշտվել իրենց գտնվելու երկրների շահի հետ։ Բայց կրկնում եմ խնդիրը սա է արդյոք հոգևորականը պետք է այսպես ասած համագործակցի իր պետության հետ եւ ամեն ոք յուրաքանչյուր իրադրությունում յուրաքանչյուր պատմական հոլովույթում յուրաքանչյուր աշխարհագրությամբ եւ կրկնում եմ պատմական ժամանակաշրջանով պայմանավորված տեղում պետք է ինքը անհատական ընտրություն կատարի։ Դրա համար ցավում եմ, բայց սա շատ էժան, ստոր եւ անարժեք միջոց է, որովհետեւ ուղղակի անկեղծ չէ։ Կրկնում եմ, ես դատապարտում եմ Եզրած Սրբազանի տված օրհնությունը ինչ որ տարբեր հայերից բաղկացած զինյալ ստորաբաժանումներին, ես որպես հայ դատապարտում եմ, եթե ես լինեի իր տեղում, ես կջանայի ամեն ինչ անել, որ նման բան այնուամենայնիվ գոնե ես չանեմ, բայց թերևս նա գտնվում է անհաղթահարելի ճնշման ներքո։ Ի վերջո, երբ հույները ապստամբություն բարձրացրին Օսմանյան տիրապետության դեմ, Պոլսում նստող հույն պատրիարքը մինչև իսկ անիծում էր նրանց։ Այսինքն այդպիսի ու ես չեմ կարող ասես հախուրը լիովին եւ անվիճարկելի կերպով այդ հույն պատրիարքին չգիտեմ ինչ ասեմ որպես ազգայնական կասեմ, բայց այնուամենայնիվ որոշ բաներ գոնե ես խոնարհաբար կընծայեմ Աստվածային դատաստանին։ Սա է խնդիրը։ Եվ յուրաքանչյուր ոք ունի իր ճանապարհը, կամ ընտրում եք նահատակություն, կամ ընտրում եք համագործակցություն, քաջ իմանալով, որ դուք մտնում եք մի դաշտ, որտեղ դուք դառնում եք խիստ խոցելի, եւ ինչ էլ անեք, դուք պիտի գիտակցեք, որ վաղ թե ուշ կանգնելու եք Աստվածային դատաստանի առաջ, եւ Աստծուն չեք կարողանա
խաբել եւ ինքը պիտի դատի, որքանով իշխանության հետ համագործակցելու ձեր չափաբաժինը հանուն այլոց հոգիների փրկության էր եւ որքան հանուն ձեր սեփական դիրքի ամրության։ Եվ ըստ այդմ Աստված կդատի։ Բայց պետք է անկեղծ լինել, սա այն թեման է, որ այս համատեքստում միանշանակ չարժե շահարկել։ Եվ որպես եզրակացություն, իհարկե, ես հիմա դրա մասին չեմ խոսելու, ես կրկնում եմ, եկեղեցին չի բարեկարգվում քաղաքական գործեկազմով, դավաճան, թրքահպատակ իշխանությունների կոպիտ հակականոնական միջամտությամբ։ Եկեղեցու բարենորոգումը տասնամյակներ տևող հոգևոր գործընթաց է։ Հետևաբար բոլոր այն մարդիկ, որոնք վրդովված են այսօր հայ եկեղեցու կամ համաշխարհային քրիստոնեական եկեղեցիների նվիրապետություններում արկա հորի բացասական անաստված մինչև իսկ երևույթների հետ, որոնք բնականաբար կան եւ ավելիով կան ամենուր։ Նախ եւ առաջ իսկապես պետք է սկսի իրենից, իր անձնական ապաշխարությունից, իր ընկերային խմբակային ապաշխարությունից։ Պիտի ձևավորվեն, որչափ էլ հալածվեն, պետք է ձևավորվեն հոգևոր կյանքի նոր կենտրոններ, պետք է վերածնվի հայոց վանականությունը, պետք է հայոց հասարակությունը կրկին գործնականում գիտակցի, թե որչափ կարևոր է առողջ եկեղեցին իր ազգային, ընտանեկան, համայնքային գոյության համար։ Եվ տասնամյակների հոգևոր տարբեր նորածին օջախների ապաշխարությամբ եւ Աստված պաշտությամբ ձեռք բերնված այդ նորոգչական հզոր ալիքը մի օր իր ալիքը կհասնի մայրաթորին եւ Գարեգին երկրորդը լինի, թե ով լինի այն ժամանակ ոչ միայն չեն կարողանա դիմադրել, այլև Գարեգին երկրորդի մասին չէ իհարկե խոսքը։ Ընթորում Գարեգին երկրորդ բոլոր չսիրողներին, նրան ատողներին, նրան մերժողներին պետք է մի տխուր լուր ասեմ, որ եթե Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հանդեպ ձեր հիմնական զգացմունքը անսանձ ատելությունն է, անգամ իր կողմից կատարված բազմաթիվ կամ ձեր անձին վերաբերող որոշ ձեր պատկերացմամբ սխալ գործողությունների հետևանքով, այս ամբողջ ընթացքով դուք այդ մարդուն թերևս ակամա մինչև իսկ սրբության գիրկն եք մղում։ Մարդը ակամա դառնում է առնվազն հալածյալ եւ խոստովանող։ Հույս ունեմ իհարկե նրան բաց չեն թողնի ու նա կդիմադրի Ռուսաստան գնալու գայթակղությանը, հուսամ նման նպատակ չունի։ Բայց դուք հիմա իրեն ակամա թերևս բանին եք մղում, չէ՞ ինչ են ասում։ Սրբացման ուղու վրա եք դնում, ենթարկելով հալածանքի։ Ինչևէ, ես ներողություն եմ խնդրում, եթե ոմանց զգացողություններին դիպչել եմ, հատկապես այս վերջին մի քանի նախադասությամբ, բայց հարցը շատ հստակ է, անկեղծ եղեք եւ ուրիշին քար նետելուց առաջ դուք ձեզ նայեք, յուրաքանչյուր ոք թող իրեն նայի, ինչպես որ ես պետք է ինձ նայեմ նախ եւ առաջ։ Ամենայն բարիք բոլորիդ։